Թվացյալ երջանկությունը իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ 17 տարի շարունակ տեղից տեղ տեղափոխվելով 52-ամյա Եղիսը եւ նրա ընտանիքը արդեն մի քանի ամիս է ժամանակավոր կացարան են գտել Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղում։ Այս կնոջ կյանքում դժվարությունները եւ առողջական խնդիրները սկսվել են դեռ մանկուց եւ շարունակվում են մինչ օրս։ Ես մահացած եմ եղել, արդեն մահացած 27 օր վերագենթանացման բաժնում հույս չի եղել, որ կապրեմ ու փրկվել եմ։ Սեփական խնդիրներն անտեսելով տիկին Եղիսը իր ուսերին է վերցրել ոչ միայն առողջական խնդիրներ ունեցող տղայի և հարցի, այլ նաև նորածին թորնուհու խնամքը։ 40 օրեկան սիրտը վերահատված էլի պահում եմ։ Գիշեր ցերեկ թևերի սա չեմ նեղվում։ Եղիսի ընտանիքում շարունակական դարձած խնդիրների եւ նորածին Եղիսի առողջական վիճակի մասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում անտեսելով խնդիրները կիսաբաց լուսամուտներից ներս։ 52-ամյա այս տիկնոջ ուսերի բեռը ծանր է, սկսած 11 տարեկանից։ Նա այսօր եկել է երկրի TV1 Talk Show-ի տաղավար պատմելու և ուղիներ փնտրելու համար։ Դիմավորում ենք Եղիս Առաքելյանն է մեզ միանում։ Բարի երեկո տիկին Եղիս, 11 տարեկան եք կարծես եղել, երբ խնդիրները սկսել են, ու դրանք 11 տարեկանի համար շատ լուրջ են եղել առողջական խնդիրներ, որոնք մինչև հիմա։ Մինչև հիմա կան, այո։ Մեր նկարող խումբը փորձել է հասկանալ ինչ է կատարվել։ Դուք ձեր տանը, ներկայիս տանը, քանի որ դուք հաջող եք փոխում բնակության հասցեն, պատմել եք այդ մասին։ Եկեք տեղափոխվենք Ոսկեհատ գյուղ։ Կուխնյայում ես որ ամանեմ լվանում, ես իմ ձեռքով արդեն ամեն ինչը պարյատկին եմ։ Որ իրա հույսին անգնում, պետի նորից հետևից ես գամ ակրություն անեմ։ Մակրություն անեմ, որ իմ ուզածով լինի։ Ասում ես, ասում չես նույնը։ Բայց անում, ասելով էլ անում, ոչ չէ։ Ջանեմ, անում եմ ես։ Ես որ գործ չանեմ, կմռնեմ։ Ես սիրում եմ գործանել, սիրում եմ նստել, չեմ սիրում, վաբշե չեմ սիրում։ Մեկ-մեկ որ հիվանդանոցից դուրս եմ գալիս, դիալեզից, ոտո բարձրանում եմ ինչև սվետափորի տակը։ Հիմա ես այսքան գործին վրեմ, որ աշխատում եմ, չէ որ ոտո գալիս եմ գնում, եմ էդի չեմ նեղվում։ Ես է թևս դիալեզը, որ ընդունում եմ, թևից եմ ընդունում։ Միան հես շորել չի հակը։ Հեսա։ Թևս։ Դիալեզը ստեղից եմ ընդունում։ Պրոտեզա երակս, երակ չունեմ։ Այս ստեղս կատետներ են դրել, ինքամի չէ պրոտեզավորումը ստեղեր։ Հիմա վատ եմ, չեմ կարում, այստեղ են շլանգ դրել, այ երիկամներս է 11 տարեկանից վիրահատում են։ Եսա, ես է երիկամներս, երկուսն էլ վիրահատված են, մեկը հեռացրած է, եսա, չեմ նեղվում, էլի ապրում եմ, փառք եմ տամ Աստծուն, որ շնչում եմ։ 11 տարեկանում սկսվել են այս խնդիրները, դուք այս վիճակում երկու տղա եք լույս աշխարհ բերել, տիկին Եղիս։ Ումից էիք սրտ նեղում։ Ոչ մեկից։ Բա ասում էիք, չի օգնում, չի անում, ես պիտի անեմ։ Որ հիմա երեխան ծնվելա, երևի դրա համար չի կարում շատ տենց օգնի, բայց մի քիչ էլ չգիտեմ, պիտի ասեմ, լրիվ ասելով անում է։ Ինչ որ ասում ես գործարանը անում ա, չեմ ասում տենց էլ մնում ա։ Սկեսուրները առհասարակ սիրում են, երբ որ հարցները իրենց են լսում, ձեր դեպքում լսում է։ Իմ հարցը ասելով լսում ա։ Այդ պահին ամեն այդ նույն բառը պիտի անդա թեթևից փռալով ասի։ Ուզում եք ինքնուրույն գլխի ինքնի ամեն բան։ Հա։ Հա։ Չի գլխի չի։ Ու գործանը ինչպես դուք եք անում։ Չէ, իմ նման չի կարա անի։ Բայց իմ նման է ստեկտիկի։ Իմ նման էլ թող չանի, բայց սովորի իմ ասածը, ես չեմ ասում իդեալական եմ ես։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք բոլորս իմանանք, որ պարտադիր չէ, որ մարդիկ մեզ նման լինեն, որ մենք գող լինենք։ Մարդիկ տարբեր են, իրենց տարբերության մեջ են լավը լինում, ու ես վստահ եմ, որ հարսիկը ավելի հանդարտ հանգիստ է, որ կարողանում է առանց կոնֆլիկտ ապրել։ Նույն շփումը եւ նույն գիծը տիկին Եղիսը շարունակում էր, երբ մեր նկարանո խումբը փորձում էր փոքրիկ Եղիսի մասին տեսանյութը նկարահանել։ Եկեք նայենք։ Ա, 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 ա,
Ajan, ajan. Ai, Selenki, zio parisit. Oh, mama, ce carăm poșa, jan. Jan, jan, jan. Ui! Mama ce carăm etcan erehun pahi. Ce carăm etcan pahi? Este himnacanam khananka, khanamka im zerkerina, este im zerkerov iram pahu. Ce carăm ele, ce gitem, kerakrum enk, nu reser cora curscă barnuma. Esa e tata că poheliu arten. Puciuri dacă pohe, iman nu se grele, resic na pohe. Dacă plati că te-a aco, ci și care le ești ud. Ha, ciuti. Anuma, tens mai rame nici anuma, bați aselo, lăriva aselo, vira mama în anuma. Vor lați mă asma, conu sta anuma, sem că nici am anac ce erehet lați mă, helic era crita te vece. Anuma, inci asume, anuma, e puciuri în ții? Tati că s-a asuma, aselo, va. Păi te microfonul tine muserin, vă hosa zapisă să ne, tine genagnerin. Տիկին, իսկ չեի կասի ինչ նա պատճառը, որ ձեր հարսը չի կարողանում երեխային խնամել։ Հարսը երևի խնդիրներ ունի ուղեղի հետ կապված։ Երևի։ Երևի տարեկանա ձեր հարսը։ 27 տարեկան է արդեն։ Կարա 27 տարեկան ծննդյան թվով է, բայց հոգեվիճակով 17 է։ 17-ից ելացած։ Քանի տարեկան է ամուսնացել ձեր հարսը։ Մի տարվա հարս է արդեն։ Այսինքն հասուն է եղել ամուսնացել, բայց դու կարծում ես հիմա հասուն չի։ Տիկին Եղիշ ջան, ներողամիտ եղեք, կարա կին լինելու կամ մայր լինելու փորձ չունի։ Բարի ուսուցիչ եղեք, չար ուսուցիչ չլնեք։ Չէ, ես չար չեմ, ես ամեն ինչ իրան սովորացնում եմ, հենց այդ է որ Կեսին կեսը, որ ես ասում եմ 100% անոս, գոնե մի տոկոսը անի։ Տիկին ասացեք, խնդրեմ։ Շատ երես չտակ էլի։ Նշեցիք, ասացեք։ Մարդ եմ եղել, ես ինչ անեմ, մարդ եմ ապը մեծանում, ես շատ եմ եղավորի, որ… Ասացեք, որ կարծես թե խնդիրներ ունի, կմանրամասնեք ինչ խնդիրների մասին է խոս։ Դե, երևի մանկամիտ է հիմնականում։ Եկեք առանց երևիների, լավ։ Մանավանդ որ դուք հստակ պիտի իմանաք ինչի եմ ասում, որովհետև նույն ընտանիքից երկու հարս ունեք, ձեր երկու որդիներն էլ ամուսնացած են երկու քույրերի հետ։ Եվ այսպես ի՞նչ խնդիրներ ունի։ Մանկամիտ է հիմնականում ինքը ունի այդ հիվանդությունը, մեկ էլ ձեր երկրորդ հարսն է, չէ՞ Տաթևը։ Փիրուզան առաջին հարսն է, նա էլ ունի խնդիրներ։ Չէ, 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 չէ։ Այն էլ է շատ ասել իրան, շատ-շատ ասել Տաթևիկ ջան։ Գոնե ինձանից սովորի։ Իսկ բացի Տաթևը այլ խնդիրներ ունեցողներ կան իր ընտանիքում։ Հա, իր քույրը եղբայրն էլ են տենց։ Ինձ մի բան զարմացրեր, երկու ամսական երեխան ձեր թորնիկը, ով արդեն հասցրել է սրտի վիրահատություն ունենալ։ Դուք նրան շարժում էիք բավական ակտիվ։ Հա։ Նման իրավիճակում երեխային կարելի է։ Մանկաբույժը ձեզ չի ասել, որ չի կարելի այդպես ակտիվորեն օրորը։ Ամեն ինչ էլ ասել, հա, ուղղակի դե որ ես իմ լավ էր այդ պահին ինքը աշխորել։ Դուք ավելի վնասում եք Տիկին։ Մանկաբույժը ձեզ ասել է, որ աշխատում են երեխան լինի հանգիստ, որպեսի չլացի, որպեսի երեխան չլացի, պետք չի թափահարել։ Դուք մեթոդը թափահարել բերում եք, որ նա շարժման մեջ չլացի։ Եվ արդյունքում սրտի աշխատանքը չի ավելի հանգստանալ։ Իհարկե, սրտի աշխատանքը կարող է ավելի խաթարվել դրանից Տիկին։ Մենք երբ ձեր տանն էինք, մտնոլորտը չնայած նրան, որ լարված էր ոսկի հատի ձերս տանը, բայց բոլորդ միասին էիք։ Այսօր մենք բոլորից սպասում էինք այստեղ տաղավարում, բայց մենակ եք եկել։ Ինչն է խնդիրը, Տիկին Եղիս։ Դե հետնակահարման օրը հա ճիշտ է, բոլորս տունն էինք։ Հիմա երկու օր արսեն իր ընտանիքով իր զոհքանչենք էլա տեղափոխել իր տուն։ Պատճառը։ Պատճառը իրականիկը ասում է, ես չեմ մնում այստեղ, էլի չեմ ուզում ես քո հետ մնամ։ Զանգելա իր մաման եկել։ Ոչ մի դեպք տեղի չի ունեցել։ Դեպքը դե խառնաշփոթություն ամեն օր կա, մի տարի այդ նույն խառնաշփոթությունն է, նույնն է ամեն օր։ Եկեք տեսնենք, թե ձեր որդին, ու մենք հրավիրել ենք այնուամենայնիվ տաղավար, Արսեն Սիմոնյանը ինչ է պատմում, ինչու նա գնաց ապրելու զոհքանչի հետ։ Բարի երեկո, համեցեք Արսեն։ Ինչ է կատարվում ձեր տանը։ Մեր տանը այն է կատարվում, որ տունը ամեն օր կռիվ է, ամեն օր խոսակցություն է, չեմ իմանում պատճառը ինչի համար է, որ տունը խոսակցություն է ամեն օր։ Դուք չեք իմանում ինչու է ձեր տանը վեճ լինում։ Մեր տան պատճառը ասեմ կռիվ ուրելում է, երեխու շորերի պատճառն է, որ շորերը ասեմ կռիկը նասավորում է, ամեն մի շորը իր տեղը չի դնում, հարցը դրա մեջ է, որ
Ես չեմ կարծում, որ դա կարող է առիթ հանդիսանալ, որպեսզի ձեր մայրն ու ձեր կինը չհարթեն։ Բայց ակնհայտ էր, նա մայրիկը տեսանյութում անընդհատ խոսում են, որ հարսիկը չի հասնում։ Դուք ասեք, արդեն միայն լարվածություն է տանը։ Դե, այո, ասենք հայրս խմած ժամանակ որ գալիս էր տուն, այտենց կարի վերանում, կաֆուն էր տալի։ Ում էր հարվածում։ Ծեծում։ Բա դուք ինչ դեր եք կատարում։ Ես էլ էի խոսեմ, իմ վրա էլ էր ժաղանանում, ինձ էլ էր խփում, քաշքշում էր։ Ձեր խորթ հայրն է, չէ՞։ Իսկ մայրիկի ու ձեր կնոջ հարաբերությունները ինչպիսին են։ Շատ լավ։ Շատ լավ։ Եթե ձեր հարսին ծեծում են, ձեզ էլ է բաժին հասնում, ոնց դուք ասում։ Ձեզ էլ է հասնում։ Բա ոնց է այդ դեպքում լավ։ Ձեր կինը, մայրիկ ասում է, ամեն բան չէ, որ գլխի է ընկնում։ Կարելի է ասել, որ ունի զարգացման խնդիրներ, դանդաղ է շարժվում, ամեն բան չէ, որ ընկալում է, երեխային վատ է խնամում, նման խնդիրներ կան։ Ասենք, որ ման ինչ-որ մի բան չի հասկանում, մարդն ծեծելով չեմ բացատրում։ Հա, դուք ճիշտ եք, այո, դուք ճիշտ եք, բայց բոլոր դեպքերում հասկացանք, որ հարսիկը ունի խնդիր, բայց նրան հենց այդպեսին դուք ընտրել եք տիկին Եղիս, այդպես է։ Այ ընտրության մասին, քանի որ խոս գնաց տիկին Եղիս, Արսենի ո՞ր երրորդ ամուսնությունն է սա։ Երրորդ։ Առաջին երկու դեպքերում ինչը չէր հաջողել։ Ինքը չի հաշտվել հետները։ Արսեն ինչ է եղել։ Այն է եղել, որ ամենուր կռիվա ծեծում են, չեն կարին, որ այդանք ոչ մեկս մեկի հետ։ Ո՞վ է ում ծեծում, ինչի համար, դա չենք հասկանում։ Անի գսեր կգա տաղավար կպատմի։ Նախորդ ամուսնությունների մասն է խոսքը։ Դե չհավանեցին, այտենց բաժանվեցին։ Դուք չեք հավանել, թե մաման։ Դե իրանք չեն հավանել, ես հավանել եմ, որ հավանաշների չէի ուզի, չէի ամուսնանա։ Իսկ մինչև ամուսնանալ ինչքան ժամանակ եք շփվել իրար հետ։ Մինչև ամուսնանալը այն մյուսը 4 ամիս եմ շփվել։ Վերջինի, որ հիմա… Այն մեկի հետ էլ 5 ամիս։ Այս վերջինի, վերջինը 1 տարի վրեր։ 1 տարի հանդիպել։ Նորմալ էր ամեն ինչ միջև տուն բերելը։ Դե, ամեն ինչ նորմալ էր։ Իրա շփվեցինք, գնացինք, եկանք, իրար տեսանք, հավանինք։ Իսկ ձեր մայրդիկ ինձ ես ուղեմ հարցը, նշեցիք, որ մանկամիտ է, մանկամտություն եք նկատել, այդ 1 տարվա ընթացքում չէիք նկատել։ Ես իրանց տունն եմ էդի նկատել։ Ու իրանց տնից մորը տանն էլ նկատել եմ ես այդ։ Բայց ինչի եք բերել հարց, մանավանդ երկու անգամ։ Ես եմ բերել, ցավը տանեմ, ինքնա բերել, ինքնա տեղյակ ամեն ինչին։ Այ այդտեղ ես չհավատացի դիկին ես, որ նկատելի է, որ դուք եք որոշում կայացնողը։ Ոչ։ Չէ, մայրամ, ես համաձայն չեմ քեզ հետ, ինչի՞։ Որովհետև նախքան այս կինը դեռ երկու կին էլ բերել է այս տղան։ Երկուսին է խոտանի նշանը, դիկին Եղիս նախփե։ Տղան երկու անգամ ամուսնացել է, դիկին Եղիսը ասել է խոտանա։ Սա պետ չի, սա պետ, երկու դեպքում տղան լսել է, հիմա այս դեպքում ասում է, ինչ կան փոխեմ, վերցրել գնացել է զոքանչի տուն։ Տիկին, այս դեպքում որ հարսիկը լինի ձեր նման, ով էլ որ գա, բայց մենք նկատում ենք, որ տղան է լիարժեք առողջ, չէ։ Տղայից, ոչ էլ հարսիցս, ես չեմ հրաժարվել։ Չէ, ոչ էլ կհրաժարվեն իմ երեխայքից։ Մենք հասկանում ենք, որ հրաժարվող չհրաժարվողը դուք եք, բայց այնուամենայնիվ ձեր սպասումները պետք է իջեցնեք։ Ես ուզում եմ վիճեմ, ես Արսենի մակարդակին չեմ իշնում, իմ տղան աթո ավելի շատ մակարդակով լինի, բայց սուտ է խոսում ինքը, ես չեմ եկել կռվելու, ոչ էլ իրան թերագնապել։ Այսինքն դուք կհերքեք, որ ձեր ամուսինը հարվածել է ձեր տղայի կնոջը։ Ոչ, հարվածել է, այո։ Իսկ դուք հարվածել եք։ Հարվածել է խոսում։ Իսկ դուք տիկին Եղիս։ Աստծո արև ինքը լրիվ սուտ է խոսում։ Դուք հարվածել եք ձեր հարսին։ Ես հարսին ասեմ, խիեմ խփում։ Մի րոպե տեսնենք, հարվածել է թե չէ, Մարիամ ջան։ Դուք հարվածել եք ձեր հարսին։ Այո։ Դուք հարվածել եք։ Այո։ Ինչի եք հարվածել։ Ինչի եմ հարվածել, պատասխանս տվել է։ Ասում եմ, ատե ինչ չի, ասում ես սենց եմ ուզում, սենց եմ անում։ Ասում եմ Տաթևիկ ջան, չի կարելի քոզելով չի։ Մի կոֆեի բաժակն ի՞նչ է, տալեմ, որ կոֆես խմեմ, դեսա մեջը լավ չի լվացած։ Տարել եմ, տվել եմ, ասում եմ մի քիչ ժեմչուկից լավ լվա թոմակո լինի։ Ասում եմ սենց եմ ուզում, սենց եմ անում։ Հիմա այդ մի բաժակի համար էլ եկել ես հասել կողնին։ Չէ, դիկին Եղիս, դուք տեսանյութում ասում եք դուրը ծածկեք։ Ինչ։ Այսեղ երեխային վերցրել էիք, որ հանգստացնեիք։ Ու միանգամից ձեր տոնը ես բռնեցի, որ ասում եք մի հատ այդ դուրը փակեք։ Այսինքն, եթե նկարանող խմբի մոտ եք դուք այդ տոնով խոսում, կարելի է պատկերացնել, ինչպես եք վերաբերում հարսին։ Թող հավաքին ու դուրը բացի։ Ներեւություն, տիկին Եղիս, դուք հարվածել եք, թե իրականում ծեծը տեղ ունի ձեր տանը։ Ես ծեծեմ, ծեծել եմ, չեմ քծել։ Ես իմ ինչքան ծեծել եմ, ես հո ես չեմ այդքան երան ծեծեմ։ Որ հենա ծեծեի խիեմ թողել երեխա ունենա։ Ծեծում է Արսեն ձեր կնոջը։ Մի տարի է Տաթևիկին, որ ես ծեծում եմ։ Ոչ, ես խոսամ չի լինի։
Որ պիտի ծեցեմ, քե՞ եմ այդքան բայլ երեխա ունենա։ Ձեզ մի վարքյան, ես ուզում եմ հասկանամ ձեզ համար ծեցը ինչ է, որ ձեր մայրիկի համար դա ծեց չէ։ Էս եղած թե վերցել կոտրատի, որ ես իրան ծեցեմ, մենք չի մտնել։ Հարսի մազերից բառնում են քաշքում են, հարսին ծեցում են, հարսին ասում վիրավորում են, ասում են դու ես դու ես հարսին էլ ծան ասում են։ Ինչ լսում եք, եթե մտավոր խնդիրներ ունի, հասկացանք, այս վիրավորակները ինչի համար են։ Մնա այն երեխուս արև եղեց։ Դուք լսում եք նոր ձեր որդին ինչ է պատմում։ Ա որդին շատ բան ասում է, որդունով այ հավատում։ Իմ տղանա ես չեմ հավատում, որ բայց դուք էլ խոստովանեցիք, որ խփել եք ձեր հարցը։ Խփել եմ ասում եմ։ Դե խփել եք ծեցելը ձեր ասածով ո՞նց է տարբերվում։ Ասած մամաս մի անգամ խփել է իրա։ Դեկին եղից, ասեք ինձ խնդրում եմ դա ի՞նչ նպատակ, դասյարակչական նպատակներ։ Դասյարակչական ու չեմ խփել, որ ալուլվա անեմ, ասեմ աղջիկ ջան, խի ես ասում, սենց եմ ուզում, սենց եմ անում։ Գլխարկն եմ ուզում, մի ժաման ես գալիս, բա որ ես սիրուն դնում եմ, տես սիրուն դու սովորի։ Լավ, արսեն ի՞նչն է ձեզ անհանգստացնում։ Ծեցում են կնոջը, լավ, ասում եք ծեցում։ Անհանգստացնում է այնի, որ իմ դուրս չի գալի, որ իմ կնոջը ծեցում են, մազերից բռնում քաշում են։ Ասել եք դիգին Եղիսին, ձեր մորն ասել եք, որ դա ձեզ դուր չի գալիս։ Ասել ենք։ Ինչ է պատասխանը։ Ասում ենք, մի տարի իմ կնիկն է Տաթևիկը, մի տարի ասում ենք, որ չեն լսում, ինձ են քաշում ծեցում, ես ինչ անեմ։ Իրականում ի՞նչ է տեղի ունենում այս տանը, մենք կփորձենք հասկանալ դաթարից հետո, Տաթևը եւ նրա մայրն են արջևում գալու թաղավար։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք այստեղ երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, եւ ես առաջարկում եմ մեր զրույցին մասնակից դարձնել նաեւ ձեր զոքանչին Արսեն, ձեր խնամին Տիկին Եղիս, Տիկին Նունեն Գալստյան միանում է մեր զրույցին, դիմավորենք։ Բարի երեկո, դուք նույն ընտանիքին երկու աղջիկ եք տվել։ Ճիշտ է։ Այո։ Ինչն է խնդիրը Տաթևի դեպքում։ Տաթևի դեպքում, որ մեծ աղջիկ ասեկան ուզելու, դե նշանդրեք, մենք դարավոր խնամիներ ենք, ինքը իմ մորքուրի տալի աղջիկն է Գորիսում, որ այտենց մորքուրս որ ասել էր, եկան Փիրուզիկից տեսան, հավանեցին, նշանդրեք, արեցինք ու այդոն էլ տարան։ Փիրուզայի հետ խնդիր չկա, Տաթևի հետ են խնդիրները։ Դե, այդ եմ ասում, որ գնացել էր ընդ է, ինքը իմ աղջկան շատ-շատ է խնդրել, որ Տաթևիկը լինի խոսքի յանց հարսը։ Արսենը Տաթևիկին տեսել է, հավանել է։ Արսենն արդեն ամուսնացած բաժանված էր երկու անգամ։ Ամուսնացած երկու անգամ բաժանված է եղել։ Ինքը ասա, այնպես եղավ, որ պիտի գնանք աղջկաս մեծա։ Ես ինչ որ ճիշտնա ճիշտն եմ ասում, որ հասել եմ ըստե, որ այսքան բանը պիտի անեն իմ գլխին, ասեմ։ Ահա հունվարի 16-ին մեծ թորիս բարձին պետքա գնանք, դե մամաս էր քերիներս, մեր հարազատություններով գնացինք։ Միչև այդ աղջիկս ասեց՝ դու մի ասա, Արսենն ու իմ աղջիկը պայմանավորվել են, որ Տաթևիկը այնտեղ հարս գնա։ Իմ աղջիկը զանգեց, թե մամա թոկա ու բորկա ենք անում, դե որ ինքը Կիսարյան հատումով ա եղել, իան չի կարելի, որ բարձրանա վարագույրը կախի։ Դե ասի բալես, լավ, մամա ասեց, ինչ կլնի, կամ մենք կանք բերեն, կամ դու բեր, ասի կբերեմ, բալես, տարել եմ, թորիս էլ տեսել եմ, եկել եմ։ Անցավ այտենց մի շաբաթ, Եղիսը զանգահարեց ինձ, բայց ես ուզում եմ, Արսենը շատ ա հավանել Տաթևիկին, ուզում եմ ամուսնացնեմ։ Բայց Տիկին Եղիս, նոր ասում եք, որ Արսենի ընտրությունն է։ Ես ամենայն անկեղծ չեմ զանգել դեզ բան ասել։ Նոնե խի ես ցոտ խոսում։ Ես ոնց բացատրեմ, որ ես ցուտ չեմ խոսում։ Իմ աղջիկը, մեծ աղջիկը ներկայա։ Արսեն, ճիշտ է, քո մամա զանգել անձի, զանգեց Եղիսը ինձ, ասեց, որ բանա, մենք Տաթևիկին Արսենը շատ է հավանել, ուզում ենք ասում եմ Եղիս ջան, ինքը կարողա մի բան չիմանա։ Լավ, ձեր աղջիկը իրականում խնդիրներ ունի։ Իմ ամուսինս, որ հարանկական հիվանդ է, կեսրարս։ Ինչ հիվանդ է։ Ուշահաս են։ Մտավոր խնդիրներ ունի, նկատի ունի։ Ուշահ, ասենք մի բանը, որ ասում ես, ինքը կարող է կանգնի տեղ մոռանա։ Տաթևը ժառանգել է այդ խնդիրները։ Հա, Տաթևն էլ է ժառանգել։ Բոլ գիտեին ընտանիքում, որ Տաթևը նման։ Ես, բայց ես ասում եմ, Հրաշ ջան, ես ասեցի, որ ինքը հիվանդ, բայց իմ տղեն էլ է հիվանդ։ Բա ասեցի, կարող է ինքը մի բան չիմանա, դուք ասեք։ Ես ասել եմ։ Ամենայն անկեղծությամբ եմ ասել, որ իմ երեխան դուք խափված չեք, չէ՞ Տիկին Եղիս։ Չէ, չէ։ Ցուտ այնք խոս։ Դե լավ։ Եթե նշանակություն չունի այս բանը, չէ՞ ձեզ ասել են թե չէ։ Եթե դուք ինքներդ գիտեք, որ մարդիկ կան, որոնք կարող են ունենալ որոշակի առողջական խնդիրներ, դա մեր նորմալ է, նրանք լի լավ մեր հասարակության անդամներ են։ Ինքը Եղիսը որ զանգահարեց ինձ, ես զանգեցի Փեսուս, մեծ աղջիկս ամուսնուն։ Ասի Աքսել ջան, սենց
Ասեց Ոնքաշյան, ես գործ չունեմ։ Դուք տեղյակ եք եղել ներողություն, որ ձեր աղջիկը, ով առողջական խնդիրներ ունի, հարվածել նրան չի կարելի, ծեցի մեջ է ապրում։ Ծեցել են, այո, իր ամուսինն էլ, ամուսին կոչեցյալն էլ ծեցել։ Արսենը։ Չէ, իր ամուսինը հղի ժամանակ մայկով, շալվարով, ասենք թե իմ տաթևիկն է սուտ խոսում, իմ մեծ աղջիկը հոսում չի խոսում, քացիներով խփելա։ Նոյեմբերի 25-ին Արսենը գնացել է մեծ աղջկաս տուն։ Թե ինչ պատճառով ես չգիտեմ, եկել են, տեսել են Տաթևիկի մազերը քաշած պոլին։ Շատ կներեք, ջրերը գնացած։ Ասել են Տաթևիկ, ի՞նչ ա եղել։ Բա մաման, ծեծելա գնաց, ու տնից այդպես այդ վիճակում իմ երեխուն թողե գնացելա։ Տաթևիկը հղի ժամանակ տարելա թոքաբորբ։ Եթե եկելա տեղը, ես պետք է ասեմ։ Սա հոչեք ժխտի։ Տաթևիկը տարելա։ Դուք բժիշկ։ Բժիշկ ջան, 3 օրում։ Ես խոսամ, որ ինքը կասի։ Բժիշկ ջան, 3 օրում։ Թոքաբորբեն բուժում։ Ինֆեկցիան պոշկայի մեջ եղել է 500։ Ասմա ես փող չունեմ 5000 դրամ տամ հանրապետական բանկից։ Արդեն բանեմ ասել, արդեն։ Տիկին ինձ մի բան այդտակի, եթե եթե այդ պայմաններով դուք տեսել եք ձեր աղջիկան, տեսել եք, ինչ չեք հետ տարել, որ տեսել եք նման ձև են վերաբերել։ Ինչ մի տարի արդեն են ինձ տունը գնալ։ Իա օթեթյալ ամուսինը ինձ հայոյում ասմա դու ով ես։ Որ եկել ես ստե։ Իմ երեխուն ճնշելա։ Ինքը ձեն չի հանել, այն պայմանը, որ ես համաձայն չեմ եղել ինքը ամուսնանը, ես գիտեմ, որ իմ երեխեն ինքը խնդիր ունի։ Պատմածը ճիշտ է պատմել։ Եկեք, իմ երեխեն իմ տանը գործ անում։ Պատմեք, դիկի եղես, լսում եմ։ Թողնում եմ, թո ինքը սուս մնա, ես պատմեմ։ Ուրեմն Արսենը, որ պիտի ամուսնանար Տաթևիկի հետ, նախ Տաթևիկի հետ չեր ուզում ամուսնանալ, Լիլիթի հետ էր ուզում ամուսնանալ, մյուս աղջկա հետ։ Այդպես է ասեն։ Այդ օրը, որ պիտի Տաթևիկը գա, թո ես խոսամ, բրծեմ, հարցերը վերջում երկուսին կտակ։ Ես լրի պատմ եմ, Արսենը Տաթևիկ ինչ պիտի արներ, Լիլիթին պիտի արներ։ Նրա հետ համաձայն էիք Լիլիթիք են։ Ես ոչ մեկի հետ համաձայն չեմ եղել, ես համաձայն եմ եղել նշանով Փիրուզային ամուսնացել Մեմի տղուս հետ։ Հիմա ես ասում եմ, սկիզբը տակից պատմում եմ։ Նշանակի երկրորդ օրը զանգել, ասում եք, տես են աղջիկը հավանել են, պետք է նրան էլ տանեմ։ Ես իր այդ կյանքում թե խափեմ ոչ հասնեմ տուն, իր այդ բառով ընդհանրապես չեմ խոսած։ Ես երթվում եմ իմ մեկ թորի անունով։ Ոչ։ Ես էսա ասում եմ, լրիվ ասում եմ առանց երթումի, ես ոչ մի երթումի չեմ հավատում։ Ես հիվանդ կեսար եմ պահում, արեք հարցրեք, ես ինձ կեսար եմ։ Լավ, եկեք բուն թեմային անցնենք, հա, ես ուզում եմ հասկանամ իրավիճակը, որ ձեզ հնարավորություն լինի օգնելու, չեմ հասկանում խնդիրը որն է։ Արսեն ուզում է Լիլիթին ուզեր, ասեցի Փիրուզ ջան, Արսենը սիրահարվել է Լիլիթի վրեն, ուզմա Լիլիթին առնի, համաձայն ես քո քուրնա, կհաշտվեք, չեք հաշտի, ոնց է, ինչ է, բան ջան, Փիրուզ ջան, համաձայն ես, ուզում է Արսենը։ Ասես մամա, եթե ուզում ես Լիլիթին, ուզես Արսենին հարս, արի Տաթևիկին ուզի Արսենին հարս։ Ասի բա Տաթևիկին Արսենը կուզի, որ Տաթևին ուզեմ։ Ասես մամ, գիտես խի եմ ասում, որ այդ է մաման Տաթևիկին ամբողջ օրը շանց ծեց ատամ, շանց ծեց, դանակո մեջը դաժե ծակելա, խորովածի շիշով Տաթևիկին ծեցելա։ Արի մամա Տաթևիկին ուզի, խնդրում եմ ինձ չի վերջը լսեք, իրանցից ի՞նչ դուրս ա եկել։ Արի Տաթևիկին ուզի, Տաթևիկյան քփրկի մամա։ Լավ, ի՞նչ տարբերություն, եթե հիմա եկել է այդ աղջիկը, ով կտանկների ենթարկվել մոր կողմից, ու նույնը ձեր տանն է։ Ոչ, ես իրան այսպես բռի մեջ եմ բահում ես իրան։ Դու ասի ցույց ես խոսում։ Հիվանդ աղջիկ, հիվանդ աղջիկ բռի մեջ եմ բահում։ Բայց ի՞նչ եմ ծեցել ես իրան։ Ոնց հարվածել եք, ի՞նչ իրավունքով եք հարվածում մարդուն։ Գրած որ շոր վերցնեց եք դուք քիչ առաջ ասեցիք, մի րոպե ներողություն, դուք քիչ առաջ ասեցիք, այո, հարվածել եմ։ Հիմա ասեք, կրածա շոր չեմ հարվածել։ Հո, չեմ ասենք փոքր։ Ինչ կապ ունի, ինչով եք հարվածել։ Չէ, մարդուն չի կարելի հարվածել, առավել եւս հիդ, եթե դուք ասում եք հիվանդ այդ մարդը։ Ես էլ եմ հիվանդ, բայց ինձ ունից այնքան հանելա, որ այդ ափերից ես դուրս եմ։ Լավ, եկեք ի վերջո վերջապես լսենք, ով է ծեցում Տաթևիկին եւ ինչ են նրանից ուզում Տաթևիկ Դավթյանը։ Մեր տաղավար է գալիս, դիմավորենք։ Բարև ձեզ, Տաթևիկ, ասեք, խնդրում եմ ձեզ, իրականում մայրը ծեցել է։ Հիմա չէ։ Բայց ծեցել է։ Հա։ Այսինքն այն պատմությունը, որ տիկին Եղիսը ձեր սկեսուրը պատմում է, որ ձեզ շշով, դանակով հարվածել են, եղել է։ Բայց հիմա չէ, չի ծեցում։ Իսկ ո՞րն է պատճառը եղել։ Մայրիկի ինչի էր ձեզ հարվածում շշով, դանակով։ Ճիղան ասում է դրա համար։ Լավ, իսկ Տիկին Եղիսի հետ կոնֆլիկտը ո՞րն է։ Խնդիրը ո՞րն է, ինչու է Տիկին Եղիսը ձեր սկեսուրը ծեցում ձեզ։ Գագոյի պատճառով։ Գագոյն չարմասմային չարա Գագոյին։
Գագիկը ձեր սկեսրայրն է։ Կեսարնը։ Ահա։ Ասում ենք չարը, հա, ինչ բան, ինչ էլ է ու գագիկը։ Ինչնա պատճառը, ինչ արեք ջան, մենք ուզում ենք ձեզ լսել, դուք մի լարվեք, հանգիստ պատմեք, ասեք։ Ուղի վիճակում դավել են սպանել են։ Մազեսս բռնեք հաշել են։ Ով, ով։ Կեսարս ու կիսուրս։ Ինչի համար։ Չեմ ոթա եկես։ Պիսրախը պետք է մազերած քաշի ինչ էլ է։ Պատճառը սովորացնում։ Հա։ Պատճառը ո՞րն է։ Ընդհանուր համար։ Գիտեք սովորաբար, երբ որ մարդը հիգիենիկ տեսակետից է փնթի լինում, դա ես ներողություն ձեզ երկուսի դեմ ասում, դա դեռ ոչինչ, յուրացնել կարելի է։ Բայց երբ որ մարդը հոգով է փնթի լինում եւ դաստիրակել չի կարողանում, ու այդ ձև է դաստիրակում, հոգով փնթի լինելը շատ վատ է։ Երկուսիդ էլ ամոթանքի ապտակներ։ Երկուսիդ էլ ուղակի բարձ եմ գտնում, որպեսզի ասեմ, դուք ո՞նց եք դաստիրակել հիվանդ երեխուն ու հարս եք տվել, իսկ դուք ո՞նց եք պահել հարսին։ Եվ եկել եք ստեղ թատերական ձեր անունակություններով, փորձում եք մեզ ինչ-որ բան բացատրել։ Ես մի բան եմ ուզում հասկանամ, տիկին Եղիս, եթե դա դաստիարակչական նպատակներ են եղել, եթե դա ինչ-որ տեղ տանող է եղել, հիմա եկեք չշխտենք, որտեղ արդեն պարզ է, չէ՞, որ դա եղել է։ Աղջիկը չի խափում, ասում է, աղջի մայրն էլ է իրեն ծեծել, դուք էլ եք իրեն ծեծել։ Ա չեմ ծեծել, եմ խփել եմ, մի անգամ։ Լավ, դուք ասեք խփել եք։ Ծեծել ենա, որ ահա, ծեր երեխոտ փոքր ժամանակ որ մի չարությունամ ծեծում է ծեծել։ Այդ դեր դժբախտությունը, որ դուք խփել ու ծեծել։ Ես ճիշտ ասած առաջին անգամ հասկացա։ Բանա դիքին Եղիս։ Ստի ցենց եմ արել, ես կրացած որ շոր վերցնեմ։ Ինքը հələ կրացած ինքը։ Ինչ իրավունք ունեք խախի երեխուն բերեք ձեր տուն եւ ցենց անեք։ Ինչ իրավունք, որ դա սխալ է։ Չես էլ են ծեծել, ձեր սկեսուրը ձեզ ծեծելա։ Ես էլ եմ ինձ սկեսուրսից պահելա, որ իմանամ ծեծելա։ Ահա, ուրեմն չեք տեսեք, քնքշանք չգիտեք ոչ պիտի տակ։ Ես չեմ անեմ քնքշանք, որ 52 տարի է ապրում։ Լսեք, գիտեք ինչ, երբ որ երկու չափահաս մարդ մեկը թույլ է տալիս իրեն ծեծեն, մյուսն է ծեծում, դա հասկանալի է։ Բայց երբ որ խոսքը գնում է մանկան մասին, որը դեռ գտնվում է ներարգանդային կյանքում, ուզում եմ հասկանալ, ասում է ցուտա խոսում։ Ինքը հղի վիճակում ոչ ծեծվելա, ինքը հալակարակը հղի վերջի ժամանակ իմ տղան իրանց խելքը փչում է, այսօր վերցնե գնանք ուրիշ տեմի։ Շահը սուտի, ո՞րն է այստեղ։ Ինչ։ Սուտ ասելու շահը ո՞րն է այստեղ։ Դա որ միչև էս է հասելածը իրանք իրանց խայտարակ են անում։ Լավ, իմաստը ո՞րն է, եթե նրանք իրանք։ Ես իմ իմանում, ես ինչ իմաստը, քիչ ասում որ տնից դուրս են եկել իրան գնում էլա, որտեղ են ապրում։ Կներեք, ես որտեղ եք գնում ապրում։ Այսինքն սա առաջին դեպքը չի, հա, ոնց հասկանում եմ, որ ես իրավիճակը։ Ես դուրս եմ գնում իրանց բերում։ Ներեգություն տեքի Եղիս։ Ես կարելի ուներ ամեն օր տնից հելում եք, եթե մենք միա ցանոթ ընկել տղաունեմ, եթե մենք իրաշտունը մնում ենք, ոչ լուսկա, ոչ ջուրկա։ Մտի մեջ 5 օր ապրել ենք։ 5 օր հետո մենք սպասել ենք։ Քանի անգամ, երբ իրենք հետո շարունակել են, ծեցել են նորից տնից հանել են։ Նույնիսկ ենք անցել մուկ ու կատու են խաղում ինձ։ Լավ, Արսեն, եթե մենք փորձենք հասկանալ, ապա դուք ձեր մոր նրա ամուսնու հետ հասկացել եք ծեցի պատճառը ո՞րն է։ Ինչ են նրանք ձեզանից պահանջում կամ ակնկալում, որ չեն ստանում։ Դրա համար ծեցում են ձեզ, ձեր կնոջը հղի վիճակում։ Իմ մորը թե սովորվում է, թե ինչ անում, մերս խփում է կնոջը։ Ես յանից գլուխ չեմ անում, ընդհանրապես, որ ինքը իմ կնկա վրա խիա ձեր բալտասնի կնկան ծեցում է։ Թե հղի վիճակում, թե իմա։ Որ ուզում է խոլտ հայելնի, ուզում է հալալ ծնողնի, որ մեկը իր հալցի վրա ձեր կբալտացնի, եթե տղուն հալգեն, ուզում է հալալ տղեն չենի, ուզում է խոլտ տղեն լինի։ Լավ, Արսեն, դուք որպես տղամարդ ո՞նց եք թույլ տալիս, կամ ո՞նց եք թույլ տվել, որ այդ տղամարդը, նույնիսկ նախնական զրույցներում ասում եք, որ դա տեղի է ունեցել կերակրելու ժամանակ երեխայի, որ ձեր խորթ հայրը մոտեցել խփել է կնոջը կերակրելու ժամանակ երեխային։ Այո, այդ ժամանակ խմածել է, հասը տվելա դուրը բացը մտնելա, որ ինքը իրավունք չունի մտնել։ Քասով որտեղ է դուրը սենց աբաց։ Դիկին Եղիս, այնքան հետաքրքիր դեմքով եւ սառնությամբ էիք լսում Արսենին, թեկուզ որ եթե նա սուտ էր ասում։ Եվ ես մի կարևոր բան հասկացա, դուք զարմացել եք, որ ձեր տղան կարողանում է այսքանը շարադրել։ Ես սուտ ախոսում զարմացել եմ ես։ Սուտ խոսալու վրեն եմ զարմացել։ Նոր ասում եք, անընդհատ է սուտ խոսում։ Որ բայց չեղած բաներն ալի ասում, եղած ոչ մի բան չի ասում։ Դուք մի մեղադրեք մեզ, ես հավատում եմ զույքին։ Հա լավ է քանում հավատացեք, որտեղ էսօր ձեր տղան եւ ձեր աղջիկը։ Ներեգություն, էսօր ձեր տղան եւ ձեր աղջիկը ըստ էության դժողի կարգավիճակում են եւ բնականաբար կարծում եմ նրանք հայցում են որոշակի օգնություն եւ ավելի շատ ըստ էության խուսափելով այդ տհաճ իրավիճակներից, այդ կռիվներից։ Իրականում կարծում եմ գոնե գիտակցում եք, որ ցանկացած ծեց, եթե դա ծեց է, դա արդեն իսկ հիա իրավական արգելված արարք է, որի համար կա
շատ խիստ պատասխանության միջոց եւ կարծում եմ չպետք է բանը դրան հասնի։ Ամեն դեպքում իհարկե շատ ընտանիքներում այդպես ընդունված է, փորձում են դասիրակել կամ հարս կիսուր, չգիտեմ այդ հարաբերությունները, բայց մի բան խնդրում եմ եկեք բոլորս լավ գիտակցենք, որ դրանով մենք հարց չենք լուծելու եւ դրանով մենք մեր վիճակը ավելի ենք վատթարացնելու։ Հենց ամենասկզբից եկեք հարցը կայացել է նրանից, որ դուք իմ կարծիքով երկուսն էլ որոշել եք ձեր երեխաների ճակատագիրը, դուք եք որոշել, իրենք չեն որոշել։ Դուք եք որոշել իրենց ամուսնացնել, դուք եք որոշել խնամի հարազատական այդ կապերը ամբողջությամբ եւ դուք էլ հիմա որոշել եք իրանց ծեծել կամ չգիտեմ, այստեղ այնպիսի մի բաներ են արդեն ձեր խոսքով ասում, որոնք միանշանակ հակաիրավական առարկներ են, հասկանում եք, ու դրա համար կարծում եմ պետք է գիտակցեք, որ դուք պետք է պատասխանատվություն կրեք։ Եվ շատ վատ է, որ ձեր համայնքի պատկան մարմինները տեղյակ չեն այդ հարաբերություններից։ Եթե տեղյակ լինեին, բնականաբար համապատասխան վարույթներ կհարուցվեին, նրանք ձեզ կբացատրեին, որ դուք դրա անելու իրավունքը չունեք, եւ դուք արդեն գոնեք խուսափել։ Այսինքն եղել են այդ նման դեպքեր։ Պարոն Դավթյան, հատկապես պատկան մարմինների մասին, այն էլ ամայկայի։ Պատկերացնեք, որ իրանցից բոլորն էլ ամեն ինչից տեղյակ են, եւ եթե գոնե տարին մեկ անգամ են տեղ մեկնում, մեկ այցելացել, պետք է շնորհակալություն հայտնենք։ Ամենևին դա այդպես չէ, ավելին, ուզում եք մենք հիմա փորձենք գտնել այն փաստաթղթերը, որով այս մարդիկ ովքեր արդեն երեխա ունեն եւ նրա համար պատասխանատվություն են կրում, վերջին անգամ երբ անցած կլինեն ցանկացած բուժ հոգեբանական եւ այլ ստուգումներ, փորձակնություն եւ այլն, դա կլինի։ Ոչ մի ձեր չեն արգելում ամեն դեպքում զույգին երեխա ունենալ։ Ամեն դեպքում ենք այդ փաստը։ Ես նկատում եմ, երբ անցած կլինեն նման ընդհանրապես, որպեսզի մենք հասկանանք մարդիկ ինչպիսի առողջական վիճակի մեջ են, ֆիզիկական, ինչպիսի հոգեբանական վիճակի մեջ են, ինչպես են նրանք կարողանալու միմյանց նկատմամբ, հասարակության նկատմամբ եւ սեփական երեխայի նկատմամբ պատասխանատվություն կրելու։ Եվ դրա յուրաքանչյուր գործողությունը անելիս տարբեր փուլեր կան, եւ նրանցից ոչ մեկ որևէ փուլ մինչ օրս չի էլ անցել։ Ինձ համար առնվազն անհասկանալի է, ինչի եք դուք տիկին նունե զարմանում մի բանի վրա, որ օտար կինը, իսկ տիկին Եղիսը ամբողջովին օտար է, հարվածում է ձեր դստերը, եթե աղջիկը հենց ինքը առաջին դեմքով պատմե, որ դուք եք դրան դա։ Ես գիտես, ինքը որ խանութ է գնացել, ուշացել է, ես իր վրա ջղայնացել եմ, ասեն խոսքի խփել եմ, ասել եմ խես ուշացել, ես քանի ժամա գնացել ես խանութ։ Շշով դանակով, այ տիկին ջան, խոսքս երկուսին եմ, հա ասում եմ չխոսեմ, բայց չի ստացվում։ Դուք գոնե տեղյակ եք, որ մտավոր խնդիրներ ունեցող երեխայի հետ ո՞նց է պետք վերաբերվել։ Դուք հասկանում եք, դուք երկուսդ մի վարքյան։ Եթե միջի մա չեք լսել, հիմա գոնե լսեք։ Դա ձեզ էլ է վերաբերում։ Դուք դրանով միայն խորացնում եք նրա վիճակը։ Այդ ձեր փնփնթոցը, որ մենք տեսանք տեսանյութում, դրանք բոլորը անօգուտ են ու անտեղի ու անիմաստ, որտեղ դուք գործ ունեք մտավոր խնդիր ունեցող մարդու հետ։ Նրա հետ պետքա շատ համբերատար լինել, նրան պետքա հոգեբանական աջակցություն, հատուկ վերաբերմունք, բայց ոչ ծեծ ու ջարդ ու հղիության ընթացքում գազանաբարով վերաբերմունք։ Ոչ ոք երբևէ նրանց հետ չի չմեղադրել։ Բարգերի փորձագետներ, դուք հիմա օրինակ եք բերում, միանշանակ պետք է տեղ ունենան, որպեսզի այսօր մենք կողանեք ասել, որ փլշած աչքերով մեզ են։ Ինչ ասենք տիկին Եղիսի ծնողներից, որ տիկին Եղիսին սխալ են դասիրակել, ոչ։ Ես այդպես չեմ տեսնում։ Եթե հարցը վերաբերվում է իր ամուսնուն, ինքը շատ լավ փաստաբան է, ինքը իր ամուսնու արածները հերքում է։ Եթե հարցը վերաբերվում է հարսին, ինքը դատախազ է, պետական մեղադրող է։ Շատ լավ էլ հասկանում է, որ հարսին խփել չի կարելի, շատ լավ էլ հասկանում է, որ ինքը խանգարում է իր տղային երջանիկ լինել, ինքը պարզապես իր ողջ չարությունը, իր ողջ մաղցը թափում այս երեխաների գլխին։ Ոչ, բայց երբ ամիսա երեխեն։ Երբ ես ու դեմքով նստել։ Նոր մարաշն պարկած է, մենք չենք կարելի ես ու ամուսինը։ Իրականում որտեղից են գալիս այս խնդիրները եւ ինչպես կարելի է դրանց լուծում տալ ու ինչու է այս ամենի մեջտեղում դուժում երկու ամսական առողջական խնդիրներ ունեցող երեխան, փորձենք հասկանալ դաթարից հետո։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, այս աղջկան ծեծում էին հայրական տանը եւ նա պնդում է, որ ծեծը շարունակում է նույնիսկ ամուսնու տանը։ Ինչ է կատարվում Տաթևի եւ նրա երկու ամսական առողջական խնդիրներ ունեցող երեխայի հետ։ 17 տարի շարունակ տեղից տեղ տեղափոխվելով 52-ամյա Եղիսը եւ նրա ընտանիքը արդեն մի քանի ամիս է ժամանակավոր կացարան են գտել Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղում։ Այս կնոջ կյանքում դժվարությունները եւ առողջական խնդիրները սկսվել են դեռ մանկուց եւ շարունակվում են մինչ օրս։ Ես մահացած եմ եղել, արդեն մահացած 27 օր վերագենթանացման բաժնում հույս չի եղել, որ կապրեմ ու փրկվել եմ։ Սեփական խնդիրներն անտեսելով տիկին Եղիսը իր ուսերին է վերցրել ոչ միայն առողջական խնդիրներ ունեցող տղայի
եւ հարցի, այլ նաեւ նորածին թորնուհու խնամքը։ 40 օրեկան ասի տվերհատված էլի պահում եմ։ Գիշեր ցերեկ թևերիս, ա չեմ նեղվում։ Եղիսի ընտանիքում շարունակական դարձած խնդիրների եւ նորածին Եղիսի առողջական վիճակի մասին երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում անտեսելով խնդիրները կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք դիտում եք երկրի TV 1 Talk Show-ն, մենք վերադառնում ենք տաղավար։ Տիկին Եղիս, դուք ո՞նց եք պատկերացնում ստեղծված իրավիճակից դուրս գալը։ Ենթադրենք դուք ունեք կապվածություն Թորնիկի հետ, երկու ամսական, ում չեն կարողանում խնամել եւ ոչ մի կողմից, ծնողներն ասում եք անպատասխանատու են։ Ես տարել եմ իրան հիվանդանոց, ծնդաբերել եմ միջևորս, ես եմ հետևից գնում, իմ ամուսնու հետ գալիս։ Քշերվա ժամը 4-ին էլ Արսենը զանգել, արդեն որ երեխու վերակենդանացման բաժնից տեղափոխել են պալատ։ Քշերվա ժամը 4-ին էլ զանգում եղել, թե մամա արդեն հոգեկանս խանգարվելա, Տաթևիկ երեխուն չի հետևում, ուզում է շփորտում ասենց կարավաթին, սա արդեն ամբողջ հիվանդանոցի բժիշկ քույրեր, բանը հիվանդները, հիվանդատերերը թափել են պալատ, ասում են Արսեն ձեր ձենն ամենակ, միչե միլիցեքն էլ առաջի հարկից հավաքվել են երրորդ հարկ պալատը, որ էսի ձեներա, ասում ակնիկս չի կարում երեխուն պահի, չի կերակրում, կաթը չի տալիս, անգամ ինձ ներողություն եմ խնդրում, ես կուրս կկտում եմ եղել իմ ձեռով, ամսուկես, որ երեխեն կրծքի կաթ ուտի, հանկարծ չկրծքացից չհրաժարվի։ Արսենը տեսեք նկարահանումների ժամանակ ինչպես էր նկարագրում իրավիճակը խնամում երեխային և պատմում անքուն գիշերների մասին։ Երեխեն լացում է, տենց պապա, մաման, ես էլ խորհուրդներ տալիս ենք, որ սուց ենք տալի, բացատրում ենք, որ երեխեն շատ է լացում, տենց ուշկե միտքը չեմ մանում, որ դա Թիվիկի, որ երեխով զբաղվի, պապան է գրկում պահում, ես եմ պահում, գիշերները պապան չի քնում, մինչև ժամի 4-5-ն էլ նստում, երեխուն պահում է, նույնն էլ մաման, հիվանդ գալիս է դիալիզից, մի րոպե չի կարում քնի, երեխուն է պահում, վիճակը լավ չի լինում, տենց վատանում է, բանանում, երեխով է լինում մաման, տենց չի հասկանում, ասում ես էլ չուզում հասկանա, Թաթևիկը, թե ուշկե միտքը որտեղ ես էլ չեմ իմանում, կողը ճակճակա գալ երեխին լացում է, ասում ես խոսա, չուզում խոսա, մենք ենք վեկանում սուսամանում, պահում եմ, երգում եմ, ատենց զբաղեցնում եմ, քնում է երեխին։ Եղիսի գտնի, աշկերը փակի բաբայի, ես ես գերկում եմ, ելքում եմ, սուսամունում, հետո քնում արդենք ամանց կամանց։ Արսեն, այս տեսանյութը ընդհանրապես ինձ շփոթության մեջ գցեց, դուք ասում եք, որ թե մայրը, թե նրա ամուսին է, գիշերները երեխայի խնամքով են զբաղվում, ու միևնույն ժամանակ ասում եք, որ նրանք ձեզ ծեծում են։ Բայց այդ հակասությունը նորմալ է այս ընտանիքում, նրանք կարող են ծեծել և զբաղվել խնամքով։ Լավ, Մարիամ, որպեսի կռահելու դաշտ չգնանք, ես մի առաջարկ ունեմ մեր ծառայությունը, մենք բոլորիդ կարող ենք անցկացնել Պոլիգրաֆ սարքի միջոցով, պարզել, ով է սուտ խոսում, ինչպես? Ես պատրաստ եմ, եթե ինձ ձեզ գործի տանեք, ճշտին, միջև ես ճշտ։ Այ, պատրաստ եք անցնելու ճիշտ է թե սուտը։ Այո։ Արսեն, պատրաստ եք անցնելու ճիշտ է թե սուտը։ Տաթևը իր վիճակի է անցնելու դա։ Եթե 40 օրը լրացել է ծնդաբերը։ Երեխան 2 ամսական է, այո։ Իսկ վիճակը թույլ է տալիս դա, թե ոչ։ Մինչև Պոլիգրաֆ սարքի կիրառելիությունը մենք անում ենք նախնական աշխատանք։ Այսինքն դա նաև լավ առիթ է հասկանալու մտավոր զարգացման աստիճանը, IQ գործակիցը։ Եթե թույլ կտա, ապա կանցկացնենք։ Տեսեք, դուք այստեղ ասում եք այո, Տաթև դուք էլ եք ասում այո։ Այո։ Ինքը չգիտի ինչի մասին է խոսքը, որ այո կամ չէ։ Դուք պատրաստ եք սարքին միացված պատմելու այն ամենը, ինչ մենք ձեզ կհարցնենք, պարզելու համար դա ճիշտ է թե սուտ։ Այո։ Շատ լավ։ Դուք բոլորդ ասացիք այո, եւ ձեր այոն այո կլինի, երբ որ դուք նկարահանումներից հետո համաձայն եք անցնելու այդ աշխատանքը։ Եթե դուք դա անեք, մենք կհանդիպենք եւս մեկ անգամ ապացուցելու կամ հերքելու ձեզանից յուրաքանչյուրին հասցված մեղքերը եւ մեղադրանքները։ Տիկին Նունե, դուք էլ պատրաստ եք։ Լավ, Մուրադյան, գիտեք, բնավ իհարկե դրա կարիքը շատ անգամ չպետք է առաջանա, երբ որ իսկապես
համապատասխան մեր մարմիններն իրենց տեղում լինեին։ Եվ ես կարծում եմ այստեղ դժուժողը ոչ միայն երիտասարդներն են, այլ նաև նրանք նույնպես դժուժող են եւ նրանք նույնպես բավականին լուրջ օգնության կարիք ունեն, հոգեբանական օգնության կարիք ունեն, որովհետեւ կարծում եմ իրենց ամբողջ կյանքի ընթացքում որևէ մեկը նրանց չի ուղղորդել այն ճիշտ ուղղությունները, որոնք որ դաստիարակությամբ ինչպես պետք է զբաղվել եւ ծեծը որևէ արդյունք չի տալու։ Իհարկե մենք բոլորս էլ հասկանում ենք ծեծ այս հասկացությունը, որ երեխա է կարող է մի պահ ճղայնանա, այն որ հայրական կամ ինչ-որ sense փոքր թե, բայց ոչ այն աստիճանի, որ մենք ականատեսնենք այսպիսի տեսարանների։ Եվ տվյալ դեպքում կարծում եմ աշխատանքը պետք է լինի նաև ծնողների հետ, որովհետև կարծում եմ հոգեբաններից Մարիամներ ասեց, որ Մարիամներ թե տիկին Զինա դուք էիք ասացիք, որ նույնպես իրանց ծնողները այդ միջավայրում են ապրել եւ նրանք տեսել են դա եւ մտածում են թե դա սովորական երևույթ է։ Իրապես շատ ընտանիքներում են լինում, երբ որ այդ ծեծը ծեծ ու ջարդը նրանց համար դա սովորական երևույթ է եւ իրենց երեխաներն են, երբ որ հանգարց պարզում է, որ չէ, այդպես չէ, դա քրեորեն արգելված արարք է, դա ընդհանրապես դաստիարակության առումով արգելված արարք է եւ ընդհանրապես դա դեմ է մարդու իրավունքներին, նոր իրենց համար դա նոր բացահայտում է կատարում։ Կարծում եմ այսուհետ դուք պետք է փորձեք ավելի զգայուն լինել եւ հոգ տանեք ձեր երեխաների, ես ինչու եմ ասում երեխաների, որովհետեւ այն անձիկ, որոնք մտավոր առումով թեկուս հասունացած չեն, նրանք նույնպես հավասար են երեխայի եւ հետեւաբար դուք պետք է ավելի խնամքով լինեք։ Դուք էլ առողջական խնդիրներ ունեք, որովհետեւ այդ ամենը փոխադարձ է։ Ես ենա իրանց այսպես եմ բաղմա ջան։ Իրականում տեսեք, ձեր մեջ բնականաբար բնազներն ավելի ակտիվ են, քան ձեր հարսիկի մոտ։ Եկեք ինձ հետ համաձայնվեք, որ նրա մոտ նաև առկային հետ ծննդաբերական դժվարություններ հոգեկանի հետ կապված։ Այսինքն հետ ծննդաբերական սթրեսը այստեղ ակնհայտ է։ Ուր մնաց, թե նա նույնիսկ երեխայի այդ անընդհատ օրորել, թե ձերը թափարել էր, հանգստացնում էիք, բոլորդ նկատեցիք, այդ վտանգի մեջ մաղճակալի վրա նստած մորը առանց բնազդի։ Հայրը ավելի լավ վիճակում է, քան մայրը։ Այստեղ լուրջ հոգեբանական օգնություն է պետք։ Մայրամ ջան, ներողություն, մայրա։ Տաթևիկը հոգեկան հիվանդ չի։ Ես չասեմ։ Այո, նա ունի մանկական մտածողություն, մեկ հասկացամ, բարձ վիճակում է։ Անգելա, ես պահել եմ 3 հատ այտենց հիվանդ երեխա, մենակ մեծ աղջիկս այտենց ջերմ։ Իկի հակ նա կարող է լինել տանտիրուի լինել եւ կարելի է մայրական բնազներ նույնպես զարգացնել, բայց այստեղ պետք է համբերություն եւ տակտ։ Բան չունեմ ասել։ Ես որ դուք երեխային պահել եք, իմ համար օրինակ բոլորովին խնդիր չի առաջանում։ Ես պարզ տեսնում եմ, թե որտեղ եք դուք յուրաքանչյուրը ստում։ Պարզ։ Ես որ դուք Տաթևիկին բռնության ենթարկել եք, ծեծել եք, խփել եք, դա պարզ է 100%-ով։ Այստեղ որ չեմ արել, չեմ ելա։ Եվ այդ բոլորը գիտեք ինչ, ենթագիտակցորեն արել եք, որպեսզի մնաք այս ընտանիքի ղեկավարը։ Ձեզ պետք է եղել, որ դուք անդադ ասեք, մնաք այս ընտանիքի ղեկավարը։ Գոնե հիմա այդ քարը ձեր փեշից թափեք, հասկացեք, որ այս երեխաները բարության եւ համբերության կարիք ունեն։ Այո, այդ ես անում եմ այդքանը։ Բայց ես Տաթևիկի միասին խփում եք, վիրավորում եք։ Դրա հետ միասին անդադ ասում եք, դուք լավն եք, իրենք վատն են։ Իրանք վատը չեն, է։ Եվ մի կարևոր հանգամանք եւս, տիկին, դուք նշում եք, որ ձեր հարսը ծննդատանը այսպես էր պահում, այնպես էր պահում, այդ սարսափը ով էլ տեսներ, հլ զարմանալի է, որ չի էլ փախել։ Այնպես որ հիմա ինքը կարիք ունի հոգատարության ուշադրության, խնդրում չընդհատեք, լավ։ Եվ մի խորհուրդ էլ ձեզ եւս, քանի որ ոնց հասկացա, ձեր ամբողջ պատմությունը հիմնված է անտեղյակության ու անիմացության վրա։ Խնդրում եմ, հետագայում միչև ձեր այս վիճակը չկարգավորվի, հաջորդ հղիություն մի պլանավորեք։ Իսկ դրա մասին մենք խոսենք նկարահանումից դուրս, լավ։ Ես ուզում եմ կենտրոնանալ այնուամենայնիվ փոքրիկի վրա, ով 2 ամսական, նա ունի լուրջ խնամքի եւ լուրջ դեղորայքային բուժման անհրաժեշտություն, որի համար մեծ ֆինանսական միջոցներ են պետք։ Այդ առումով դիմում եմ հերոստատիտողին, եթե դուք ունեք հնարավորություն, ապա խնդրում եմ եկեք փորձենք միասին աջակցելու։ Բայց ոչ դա։ Ձեզանից ամեն մեկը իր պարտականությունները ունի ընդհանուր առմամբ այդ երեխային ոտքի կանգնացնելու համար, որովհետև դուք դա պարտավոր եք անելու։ Դուք բոլորդ այստեղ համաձայնության նշան տվեցիք մասնակցելու դետեկտորի աշխատանքի իրականացմանը։ Տեսակ այսօրվա տեսագրությունը ավարտելուց հետո մեր աշխատակազմը հնարավոր սեղմ ժամկետներում կփորձի դա կազմակերպել եւ օրեր անց, երբ որ ձեր այո կմնա նաեւ տաղավարից դուրս, մենք կհասկանանք այստեղ հավաքվելով նույն մարդկանցով իրականում ձեզանից ով էր ճիշտ, ով սխալ։ Ինչպես կզարգանան իրադարձությունները ցույց կտա ժամանակը, իսկ մենք էլ դրա մասին կրկին կպատմենք այս տաղավարում։ Սակիսաբաց լուսամուտներն էր, եթե ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին։
Առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք ցտեսություն։